Նույնիսկ ամենահմուտ խոհարարներն են խոհանոցում սխալներ թույլ տալիս այն ժամանակ, երբ շատ սոված են։ Ողջույն, եթերում սոված խաղերն է, այստեղ ախորժակ է խաղ չեն անում։ Իմ առաջին հյուրը Պարուհի է։ Մարդ, որը կազմվածքի հետ կապված խնդիրներ չունի, որովհետև չի սիրում ուտել, բայց եւ այնպես երբեք չի հրաժարվում իր հայրիկի պատրաստած խորովածից։ Ծափահարություններով դիմավորենք նրան սոված խաղերի տաղավար, Վիկա Մարտիրոսյան։ Ողջույն, Վիկա։ Իսկապես որ խնդիր չկա կազմվածքի հետ, համեցեք։ Բարև ձեզ, համեցեք, համեցեք։ Լավ եք։ Շատ լավ, դուք ինչպես եք։ Ես հրաշալի։ Առաջարկում եմ ծափահարություններով դիմավորենք նաև մեր մյուս մասնակցին, այն մասնակիցներին, ովքեր այսօր մեր ամարտել են դժվար սոված խաղերում։ Իսկական հայ տղամարդ, մարդ, որը շատ-շատ սիրում է խոզի խորոված, պարոն Հովհաննես Սարգսյան։ Ողջույն, այդ պարային նոր ոչ, հա՞։ Մենք դենց ենք քայլում։ Հա, բարային նոր քայլված։ Ո՞ւմ հետ եք եկել, Վիկա։ Եկել եմ իմ գործընկերուհու, Մանեի հետ, Հայրապետյան, ով իմ և լավ մտերիմ ընկերուհին է և իմ օգնականը ամառած ստուդիայում և այսպես իչքան ուտելու և մնացած հարցերում միշտ միասին ենք։ Ընկերուհու ո՞ւմ։ Մանե։ Հա, Հայրապետյան։ Մանեի։ Այո։ Ինչ հարցեր եք։ Ես իմ շատ լավ ընկերոջ Գոր Բարսեղյանի, էլի ուտել խմելու ընկերապատսացա։ Ես իշխան բան գիտեի իմ մասին։ Հա, օկտեմբերյանցին մոռացավ ասի։ Չէ, իրականում Հովհաննես ասաց գնանք մի քտոր հաց ուտենք, ասի խնդիր չկա։ Զարմացած եմ, որ շատ մարդ պետք է նայի, որ ուտենք։ Բայց քեզ թվում է դու եկել ես այդտեղ ուտելու։ Ինձ էտենց ասա, չգիտեմ։ Ուզում եմ ձեզ բաժակներ առաջարկել, սրանք որոշիչ բաժակներ են, այս բաժակները որոշել են ձեր խաղանոցի գույները։ Կարմիրը վերջ։ Հետևաբար առաջարկում եմ կարմիրը։ Որ մեկն եք ուզում, Վիկա։ Հիմա իմ միջելուց ամեն ինչ մարդկության մի կես ուրիշ գույն է տեսնում, մի կես ուրիշ գույն։ Սա է փաստորեն քեզ։ Դրեք այս Սեվանի արջևի հատվածը։ Վերջերս ամիսներ առաջ։ Հա, այստեղ։ Ահա։ Հյուրասիրում եմ ձեզ գոլ ջուր, կարող եք խմել, գիտեք երևի ուտելուց առաջ, դե ոչ միայն նիհարելու, նաև ուտելուց առաջ շատ լավ է մարդում ցանա ասում են։ Նայեք բաժակներին, կարմիր և կապույտ խոհանոցներ են, հիմա ձեր բաժակները ձեզ ցույց կտան ձեր խոհանոցի գույները։ Կարծա, Վիկա։ Կարմիր։ Ահ, կարտը չգիտես, Վիկա։ Ես չեր երևում նա կարմիր։ Դարի խոհանոցում այսօր աշխատելու է Վիկան իր ընկերուհու և օգնականի հետ, և բնականաբար կապույտ խոհանոցում աշխատելու է Հովհաննեսը։ Այս լիսով երկու ուտեսների գլխավոր բաղադրիչը այսօր լինելու է շրտավոր խմորը։ Սիրում եք խմորից ինչ-որ պատրաստած ուտեսներ։ Եթե փոցալ լինեմ, հա։ Տեսեք, ուրեմն ինչ է լինելու։ Հիմա ես հերթով կկարդամ ձեր խոհանոցների բաղադրիչները, որոնք պետք է բերվեն պահոցից։ Ձեր օգնականներն են գնալու պահոց ու այնտեղ 30 վայրկյանի ընթացքում պետք է հնարավորինս հիշելով ինչ որ ես ասել եմ, բերեմ։ Հակառակ դեպքում այն ինչ որ մոռանաք, ստիպված կլինեք պատրաստվել առանց դրա եւ իհարկե կարող եք նաեւ պարտվել։ Օգնել կարող եք այստեղ տաղավարից փորձելով բղավել դեպի պահոց, բայց որպեսի բացվի պահոցը, այստեղ պետք է գա Էվան։ Ողջույն Էվա, ինչ աճել է երբ դու կոլոտ ես։ Հա՞։ Բացահասակ ես։ Իմ շատ սիրելու հեռուստադիտող ու հանդիսատես, ողջույն։ Ո՞նց եք։ Լավ։ Հա։ Յոլա։ Հաստատ։ Նորմալ։ Բայց մի հատ լավ զգանք, որ լավ։ Ես ակամանց։ Մի հատ լավ։ Կամաց, կամաց։ Զգանք։ Կամաց, կամաց։ Լավ է, շատ լավ է։ Գեցեք։ Լավ։ Ես գնում եմ պահոցի դուռը բացելու։ Ուզում եմ ձեզ խորհուրդ տալ, որ հիշեք բաղադրիչները, ֆիքսեք, որ դրանք ինձ մոտից վերցնեք։ Ձեզ լավ խաղ ի սկզբանե։ Եվ չխախտեք խաղի կանոնները, խնդրում եմ։ Գնա։ Ուզում ես գնա։ Իսկ դու ուզում ես, որ ես գնամ։ Հա, գնա։ Լավ։ Սկսենք բաղադրիչները։ Սկսենք բաղադրիչները հետ ծանոթանալ։ Սկսենք, սկսենք։ Իսկ որ խաղից սկսենք, կապույտից, կարմիրից։ Կապույտից։ Իհարկե պետք է աղջիկները սկսեն։ Չէ, սենց բարային բաներով։ Ես դեռ ուզում եմ զիջում։ Հա, որից։ Okay, մենք զիջում ենք ու սկսենք մեզանից։
Այսօր դուք պատրաստելու եք ռուլետ հավի մսով։ Դրա համար ձեզ պետք է հավի միս, բաստուրմա, խնձոր, ձու, դարչին, համեմ, սև պղպեղ, նեխուր, կունջուտ, շաֆրան և սպիտակ լոբի։ Շաֆրանը չէ։ 10 վայրկյան ունեք այստեղ քննարկելու համար։ 8, 7, շաֆրան, հավ, նեխուր, զմրուտ։ Այ ճանապարհ գոր։ Գնաց գոր։ Բարոյ ամենասերով բարոյի գոր։ Ո՞նց խանգարել։ Շնորհակալություն, լավ խոսք։ Գոր, հավի միս։ Հիմա պահենք մի րոպե ժամանակ։ Նեղուց։ Նեղուց։ Քերիկի մի րոպե։ Գնաց։ Նեղուց։ Նեղուց գոր։ Էն միջից գոր։ Սաղամ։ Գոր, կարող ես փոթերները բացել։ Յուղ, յուղ, էլի միս, միս, գոր, միս։ Գոր, լավ ավել չես արում։ Գոր, լավ ավել չես արում։ Գոր, հետ արի։ Գոր, գոր, ես ինչ ես վերել։ Հոպեր, ինչ սիրտը։ Ես ասել ասել, որ ես ինչա վիճակը։ Ես ոչ ինչ չէ հիշում, ինչ սիրտը։ Գոր, իրոք եկել է հաց ուտելու ես, որ ինչ ուզես էլ հանդես, սիրտը կաշել է գորել է։ Բայց մի կարևոր բան կար, որ չէի ինչ ես վերել, գիտես օրինակ։ Հա, նեխ ուր, նեխ խատ ուր, նեղոս է ես էր պաստորան։ Շնորհակալություն գոր, կարծում եմ, քիչ բան չես վերել։ Քիչ բան չեմ վերել։ Միգուցե նաև կամ լինեն բաղադրիչներ, որոնք թողել ես Էվայի մոտ։ Էվայի մոտ շատ բան եմ թողել։ Հա, լավ, իմանանք։ Պատրաստ եք, Վիկամ։ Այո, այո։ Այդ դեպքում գնացինք։ Նախ եմ առաջ ասեմ, ինչ եք դուք այսօր պատրաստելու։ Դուք այսօր պատրաստելու եք մի շատ ընտիր բան։ Այսպիսով, ռուլետ տավարի մսով, դրա համար ձեզ պետք է խմոր, որը արդեն կա պետք չի վերել, տավարի միս, բուլղարական պղպեղ, կաղամբ, գազար, ձու, բանանեխ, համեմ, կանաչ բոլոր, ձիթայուղ և մաղադանոս։ Ախր մենք այդ սաղ բերել ենք, է ժողովուրդը։ Յոք, տենք մենք սաղ բերել ենք։ Հոս, երեք, երկու, հեկ, բարի ճանապարհ։ Գրաց, գրաց մարեն, ծապ, ծապ, ծապ մարեն, ծապ մարեն, ծապ մարեն, համի միսը Ես չեմ կարող բերել մենակ։ Մանե ջան, չի կարելի, չէ այսպես։ Ինչ իշել եմ եմ։ Մանե, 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 մանե։ Բրավո։ Տավարի միսը բերել ես կարելել։ Մանե, լավ ես մի պղպերի համար տաքսի չես կանչի, դներ մեջը բերեիր։ Սա շատ քիչ այն, ինչ որ մենք պիտի պատրաստենք, որտեղ մենք։ Ինձ էլ է թվում, դու ահագին բան ես թողել Էվայի մոտ։ Բայց թե իրականում ինչպես է, կիմանանք միայն ամփոփելուց հետո։ Ասացին, որ պատմության մեջ առաջին անգամ է, որ 4 բաղադրիչ մոռացել է մասնակիցը, ես կերտում եմ պատմել։ Ես պարային շարժումներն եմ լավ հիշում, բայց բաղադրատոմները լավ չէ հիշեցի։ Կապույտ խոհանոց։ Ինչ ասում եմ, ցույց ես տալիս։ Okay. Հավի միս։ Հավի միս։ Բաստուրմա։ Բաստուրմա։ Խնձոր։ Խնձոր։ Մենք բաղադրիչ, որը մոռացել են բերել։ Խնձոր, հիշեք։ Այսա խնձոր։ Խնձորից բերել ենք բերել։ Դու չեք բերել, դիտ։
Ինչ ասում եմ ցույց ես տալիս, ձու չունենք ձու։ Շատ լավ է, հետո։ Ուզում եի վերցնել։ Չունեք։ Նայ մենք չունենք։ Երկրորդ բառադրիչը որը մոռացել են։ Դարչին։ Բերել եք։ Ահա, հեսա։ Հեսա դարչին։ Օքեյ, դարչին։ Ինչ ուշեցին որ սա է դարչին։ Այո, դա դարչին։ Համեմ։ Համեմ։ Սև պղպեղ։ Սև պղպեղ։ Համեմը ո՞նն է, Հովո ջան։ Հեսա, համեմը ունենք։ Համեմ։ Ասե փողպեր։ Նեխուր։ Այ այ մեծ նեխուր։ Ինձ թվում է նեխուրը սա է։ Ապա նեխուր է։ Բայ կներեք։ Կունջուտ։ Կունջուտը։ Ինչ։ Այ էսա։ Կունջուտը։ Այ էսա կունջուտ։ Շաֆրան։ Ահա շաֆրան։ Իս Facebook-ի պարոլն է։ Սպիտակ լոբի։ Չեք վերել։ Այ սպիտակ լոբի չեն գրել։ Ուրա շաֆրանը հենց մի հատ կողմնորոշ։ Ձունել չեք վերել։ Սպիտակ լոբին էլ չեք վերել։ Որ մեկն է շաֆրանը։ Այս սրանցից մեկը։ Շաֆրանը։ Ունենք շաֆրան։ Ոչ, ցուկ, ցուլեք շաֆրան։ Ոյ, ես էլ։ Հետևաբար դուք չեք վերել 4 բաղադրիչ։ Բրավո։ Բրավո։ Հիմա մենք 4 բաղադրիչ չենք վերել։ Լսեք ինչ է կատարվում Կարմիր խոհանոցում։ Հայտարակություն։ Տավարի միս։ Բուլղարական բխվեր։ Ունենք։ Կաղամբ։ Ունենք։ Գազար։ Ունենք։ Ձու։ Ունենք։ Մանանեխ։ Ունենք։ Համեմ։ Չունենք։ Կանաչ բոլոր։ Չունենք։ Ձիթայուղ։ Ունենք։ Մաղադանոս։ Չունենք։ Խմորը ունենք։ 5 բաղադրիչ։ Խմոր ունենք։ Դուք էլ եք 5։ Չէ, մենք 4։ Բայց մենք խմոր ունենք։ Եթե հիմա ձերքը ճար լիներ, այ այսպես ինձ կհանեի բարսախոս ու կգնայի դահավորից, որովհետև ես չեմ հավատում։ Իսկ կարող է մի քիչ դանդաղ կարելի է դանդաղ ասել, է տենց արագ ոնց կարելի է։ Ոչ, չի կարելի։ Նա սկսենք նրանից, որ Կարմիր խոհանոցը այս փուլում պարտվեց։ Խմոր ունենք։ Բրավո։ Խմոր ունենք։ Եվ ես դրա համար Կապույտ խոհանոցը վաստակում եմ 1 ձու։ Մեկ հաղթական միավորումի Կապույտ խոհանոցը, բայց չունի 4 բաղադրիչ։ 5 բաղադրիչ, որ չունի Կարմիր խոհանոցը։ Ընտունեք իմ ցավակցությունները, տեղավորվենք խոհանոցներում, հասկանանք ինչ է լինելու նրանք։ Սոված խաղեր, Wallahunda la Armani։ Սոված խաղեր, Made in Armenia։ Հավանաբար վերահսկման այս հատվածում մասնակիցները վաստակում են դանակներ եւ սկսում կտրատել։ Բայց քանի որ այսօրվա մեր մասնակիցները հիշողության հետ կապված ոչ մի խնդիր չունեին, ունեն փայլ ու հիշողություն, ուղղակի հետեւաբար փորձություն կառաջարկեն նրանց հանկարծաստեղծում։ Այս դեպքում, երբ որ նրանք կհաղթարեն այդ փորձությունը, այդ ժամանակ կվաստակեն այն բաղադրիչները, որոնցով հնարավոր կլինի գոնե ինչ-որ ձևով պատրաստել այդ ուտեստը։ Դրա համար ուզում եմ ծափարեք, որովհետև օգնության եմ խնդրում գայից մոտ Էվան Պահեստի Տիրուհին։ Էվա, Էվա։ Էվա, շնորհակալ եմ, որ եկար ինձ օգնության, ավելի շիշտ մեր մասնակիցների փրկության։ Պայր այդ ուտեղը քեզ մոտ։ Տեսեք ուրեմն, ձվերը չեն կոտրում։ Թող, դա դեռ ձերը չէ։ Հիմա տեսեք, որպեսզի դու կարողանաք վաստակել այս բաղադրիչները, ես կառաջարկեմ հետևյալը։ Ինչ կարող, ինչ փորձություն կարող ենք առաջարկել պարողների համար, հետևյալ փորձությունը կարող ենք առաջարկել։ Դե այո, ինչ որ պարային վարժություններ ենք մենք ակնկալում, բայց դրանք ուղղակի պարային վարժություններ չեն լինի։ Ես ինչպես ծապ կտամ, այնպես էլ կպարեք։ Համաձայն եք։ Էլ ինչ ճար ունեն։ Սկսում ենք առաջինը խնձորից։ Ումն է խնձորը։ Խնձորը։ Վիկայնս ծերը չէ խնձորը։ Չէ, ձերն է խնձորը, երիտասարդ։ Խնձոր։ Խաղարկում է խնձորը։ Հիմա պիտի պարը։ Հետ դապտամ այդ ժամանակ։ Եա, պեջ այդ խնձորը վերցրեք։ Հասկացա։ Շարունակում ենք։ Օքեյ։ Բրավո, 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 բրավո։ Լավ, ունեք խնձոր, ունեք խնձոր։ Շնորհակալություն եք արդեն տալ։ Գեցես։ Ումն է սպիտակ լոբին։ Ումները։ Դեմ է սպիտակ լոբին։ Տղաների։ Տղաների։ Ամեցի։ Պատրաստ։ Ես ինքս։ Բայց ինձ հանգարում է այս ամբողջը։ Համեմ եւ բայց ինչ շարժվում արա։ Բայց ինքն է կարող է ծապ չտալ, ինքը փարում արդեն։ Բրավո։ Բրավո։
Bravo. Արտերը դիր է չա։ Հա, էս, հա, օքեյ։ Դու կունես սպիտակ լոբի, արտերը դիր, արտերը դիր։ Հասկանում ես, Էվայի մոտ էս բաներ չի կարելի անի, անել աստղ չան։ Էս ինչ է։ Էդ ի՞նչ ես անի։ Վսյո։ Դու որ համարի օպտիկական ակնոց չէի դնում։ Լավ, գնացինք առաջ։ Գնում ենք առաջ։ Ումներ այս կանաչեղենը։ Մերը։ Ձերներ այդ կանաչեղենը։ Համեցեք։ Բարահրապարակ։ Փոխում ենք փոքր կանոնները։ Տարամ տարարա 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 Սաֆրանը այս սաֆրանը ուններ։ Սաֆրան, սաֆրանը կարծեմ իրենցն է։ Սաֆրանը քոնն է։ Սաֆրան, սաֆրանն էլ էր քոնը։ Ամեն ինչ արարիցայի արիգոր։ Ուղղականնալ։ Հետ, միապե։ Ես առաջարկում եմ, որ Gangnam Style։ Ես առաջարկում եմ տակտը դուք տակ մենք կպարենք։ Պարենք։ Ուղղա Gangnam Style։ Չէ, մենք կպարենք։ Հա, լավ։ Հոպա։ Այո, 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 բրավո, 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 ապրեք։ Դանակները պետք է վաստակել, դանակները վաստակելու համար ցուսերով պարենք, պարոն։ Չէ, չեք պարում դրա համար։ Որ չէ, վաստակենք էլի ցուսերով պարենք։ Այստեղ դուք պետք է կերևազրկեք այս թուրինջը, ավելի շատ ամեն մեկը ձեր թուրինջը պետք է կերևազրկեք։ Ով ավելի արագ կերևազրկի այն, հենց նա էլ այս փուլում կդառնա հաղթող։ Եվ հետևաբար կունենա դանակներ եւ հաղթական միավոր հաղթական ձու, այդ ամեն ինչը կտրատելու համար։ Այս փուլին մասնակցում եք դուք եւ դու։ Գնացինք։ Հովան եւ ես, հա։ Այո, Հովան ու Վիկան։ Գնացինք։ Սկսել ենք արդեն։ Չէ։ Բա մենք սկսել ենք արդեն։ 3 2 1 գնացինք։ Չէ, բայց էլի մեր թուրինջը հասած չէ։ Վերջը։ Բայց մի հատ, չէ, բայց մի հատ դուք ես տարբերությունը հասկացա։ Մի քանի հատ կարողացա փոկել։ Հա, չէ։ Չէ, տարբերությունը։ Բայց հենց այնտեղն էիք, հենց եղունգներով ես առանց։ Կապչունի, կապչունի, ոչ, միացեք այդտեղ կա սկիզբը, որ ճիշտ է սանում, ինքը ճիշտ գնում արդ։ Էլա մաման որ ասում է, գիտի։ Վիկան որ ասում է, ուրեմն դա այդպես է, հաղթում է Կարմիր Խոանոցը։ Հաղթական միավոր եւ իհարկե դանակներ կտրատելու համար։ Մի խոսքով դուք հիմա հարուստ եք։ Դանակներով, այո։ Դուք հիմա հարուստ եք, ընկերներ, դանակներ դնեմ մեզ կողմում։ Հիմա դուք ցեք ալագարը կտրատել, որովհետեւ դուք այդպես ի՞նչ եք, ի՞նչ ունեք այստեղ պատրաստելու, որտեղ դուք այդպես արդեն ձեր հակառակը։ Մի վարկյան, արդեն կարող եք։ Իսկ դուք ո՞նց ենք վաստակում, հիմա ո՞նց ենք վաստակում։ Արի։ Արի ես զողազեղանի մոտ հիմա ինչ որ պետքա, դու ես քեզ կասեմ։ Ուր ես։ Դա մի հատ ապսել վեր, մանեք։ Ստեղ կսպասի։ Արի։ Ահա։ Արի։ Հոպ, հոպ։ Էտել ենք պարսակում, չէ։ Լի պետքա պարենք։ Չէ։ Դու իրավություն ես ինձ օգնես, թե չէ։ Չէ, պարելու առիթ չկա այս պահին, որովհետև հիմա ավելի բարդ փորձություն եք սպասում։ Պարելի քեզ համար ի՞նչ է։ Մեկին մեկ, չէ։ Այսպես ինչ որ բաներ է ասում։ Վերջ։ Խաղ ու պար, այո։ Սոված խաղերում միայն պարելով չէ, որ կարող ես հաղթարել փորձությունը։ Դա հավանում ես այս դանակները։ Շատ լավն են այս դանակները։ Ուզում եմ ճանաչել։ Հավանաբար շատ-շատ լավն են իրանք, շատ սուր են։ Եկեք զափարենք Հովանեսին։ Էլ չկա։ Հավատում եմ։ Ինչ, այ դրանից քայտից։ Որովհետեւ ինքը չի հավատում, որ ինքը հիմա սա ուտելու է։ Իսկ ինչ ես ուտելու։ Ինչ եմ ուտելու, չնկարա, կրվենք արդեն։ Ինձ մեծ սուր դանակը դա կարող ես բարձրել։ Դախը որոշում։ Չէ, ես կուտամ ես։ Հոգ, այդքան էլ վատը չի, չէ։ Չեմ կարասեմ դեռ, սա կասեմ։ Իստում է կարող ես ասել, որ հետո։ Իստում է նկարում ես, որ հետո։ Կարող եմ ասել, որ վատն է։ Հովո, դու նկարի։
որ հետո իմանան ինչն էր պատճառը, որ դու գնացիր այն աշխարհ։ Ներողություն եմ խնդրում, ուղղակի ուզում եմ ոգեշնչել։ Հիշում ես Աշոտսկի ճանապարհին մի ռեստորան մտանք։ Դրանից վատ բան չի կարա լինի, հանգիստ։ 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 Հիմա պետք է առանց գթալու։ Առանց գթալու, սա կարող ես թաթախել դրանց մեջ եւ ուտել։ Հիմա պատմեմ, ես ինչ չեմ ասում։ Պատմեմ, ինքը կարող է։ Ներողություն, ինձ կարող եմ անել օգնել, թե որ։ Այս ժամանակից գնում ես պարտվել եմ նայս։ Ես կարող եմ ճանաչելու հաստատելու համար պետք է ուտեմ ինչ, ինչ եմ ուտում։ Ես կարող եմ չեմ բավական։ Ինչ, ինչ եմ ուտում ես։ Դու ուտում ես, հիմա ինքդ իմանաս։ Որովհետև ես չգիտեմ, ինչ էրես դու։ Դավ ես ինչ չէ, ինչ էր։ Ինչ։ Հա, հա։ Հով մեկը ուտելու է շուտ կեր։ Գնաց, հո, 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 հո։ Զվելի էր։ Ահա որ էր։ Շատ ահա որ էր, շատ վատ առամոտ էր։ Ես իմ ինչ էին լցրել մեջ, շատ վատ էր, շատ։ Էսել, էսել։ Ան, արագ, արագ, կեր, ան, շուտ, ան։ Մի հատ բիբարը բաց արա, մեջինը հանի, չէ, այստեղից այս կտրատի։ Կուլտուր, կուլտուր, չմեռնես, չմեռնես։ Իրա մեջինը հանի։ Դե, չէ։ Ու ես կամ կապովը, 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 կուլտուր, ավո, կուլտուր։ Հելը, համովա, հել լեզուտ չուստրով։ Չէ, չուրաս լեզուտ։ Ինչ հավուտում։ Հելը պասպորտ։ Ինձ ուտելու բան չտու։ Ծաբար ենք հովոյին, պատությունը հաղթահարված եմ, ես կեզ տալիս եմ դանակներ ու դուք գորի հետ միասին կարող եք սկսել կտրատել ձեր ուտեստները, ապրի հովոյին։ Մեր մասնակիցները ուզում են եպել, իսկ եպելու համար նրանց գազոջախ է պետ, դե բաստակ եք այդ գազոջախը, պետք է ընդամենը փորձել կռահել, թե որքան եք շռում այս հետաքրքիր միտքը Կիվամոն։ Իսկ այն կշռում է։ Մի փորձեք կռահել, թե ես ինչ եմ գրում։ Այսքան է կշռում։ Կեոին։ Եկեք այստեղ, Վիկամ, Հովանես։ Come to the blackboard։ Սա քեզ, սա էլ քեզ։ Եկեք ամեն մեկը ձեր blackboard-երի մոտ կանգնեք։ Սա քեզ կավիճ, սա էլ քեզ կավիճ։ Սա քեզ Կիվանո։ Կիվանո։ Սա էլ քեզ Կիվանո։ Իսկ իրականում փորձում ես կռահել, թե որքան է կշռում այն, և առանց բարձրաձայնելու գրում ես այդ գրատախտակի վրա ու տալիս ինձ, ով ավելի մոտ է ճիշտ պատասխանին, հենց նա էլ այս փուլում հաղթում է և վաստակում հաղթական միավորն ու իհարկե վառարանները, որոնք բացվելու են երևի։ Չենք նայում ինչ է գրում այնտեղ Վիկան, չենք նայում ընդհանրապես, դու ինձ, դու ինձ, դու ինձ։ Հասկանալի է, Հովանես է կարծում է, որ այն կշռում է 300 գրամ և Վիկան 250 գրամ, իսկ ճիշտ պատասխանն է 210 գրամ։ Ստացում է այսպես, որ այս փուլում ևս հաղթում է պարուհի, գեղեցկուհի, տաղանդավոր, ժպտերես, ուղղակի մի քիչ մրցել այսօր դրամարը ճիշտ տակակնվել, Վիկան։ Հիմա ես էլի բան պետք է ուտեմ։ Ես կբացեմ ձեր վառարանը, գազոջախը, իսկ դու կարող եք օգտվել նաև ձեր վառարանից։ Ուրա։ Ուրա։ Շնորհավոր, շնորհավոր, ուրախություն։ Իսկ կախոջակը դեռ տեղում է։ Կարող ենք ինձ սկսել։ Ես ադապտացվել եմ արդեն։ Շատ լավ է։ Այդ այդպես է, չէ՞։ Ես ինքն ծավիճ եմ ուտում։ Միշտ վատ բաների մարդի, եթե ուզում ես։ Միշտ վատ բաների մարդիկ ադապտացվում են, չէ՞, կայքում է դժվարությանը։ Կա այդպիսի բան։ Ես վստահ եմ, որ այս դժվարությունն էլ ես դու հաղթահարելու ու հեշտ։ Ճարներս ինչ։ Ճարներդ ոչինչ։ Դու կուտես այս լոբին։ Սա սա լոբի է, բուլղարական լոբի, համեմատ սոյայի սոուսով, դարչինով, խրենով և մի փոքր Շուտեսով։ Մի կերապ։ Աղուբի բարով, հա։ Ես աղուբի բարով չեմ սիրում։ Աղուբի բար չէի սիրում։ Հիմա մի ռոպե չկա։ Չէ, ես արդեն սկսել եմ։
Ինչ չէիր սիրում? Խնձոր, քեչուպ չեմ սիրում։ Հով հիշացնում եմ, խնձոր չէիր սիրում։ Խնձոր չէիր սիրում։ Անանաս չեմ սիրում։ Գնացինք, պատմությունն այս մասին է։ Մի տղա կար, անունը Հովանես։ Նա մի օր օրերից մի օր եկավ սոված խաղերի տաղավար։ Նախորդից հետո ինչ էլ ուտեի, արդեն ադապտացել եմ։ Գերավ մի բան, որի պես ավելի լավն է։ Իրեն թվաց, որ ոչինչ չի պատահի։ Այնուհետև նա եւս մեկ փորձություն փորձեց հաղթահարել։ Գերավ լոբի, բուլղարական անհասկանալի լոբի համեմված անհասկանալի բաներով ու այդպես նրա քարի վրա գրվեց։ Լավ թվա էր։ Գնաց կորա։ Միասին, հա՞։ Բուլղարական լոբին։ Բուլղարական լոբին։ Բուլղարական լոբին գնաց կորա։ Ես չէ, բուլղարական լոբին չէ։ Դու դա ծորման ուտում ես, հա։ Բա ինչ ես դժգոհ դեմքի արտահայտությունը դեպ շատ լավ։ Արանքում չէ, կեր։ Մեկ-մեկ նենց արամատա գալիս, որ ինչ արամատա, որ։ Չեմ կարող բացատրել։ Չէ, մերսի։ Հիկ։ Հաջա։ Չէ, մերսի, լավ։ Կեր։ Կեր, անընդհատ կեր։ Մի քիչ էլ ջրից խմի ու վերջ։ Դե լավ, սախ Միկել, մի քիչ ջրից խմի ու վերջ։ Մի քիչ։ Երինա վերջում սախ քիչս ավելի լավ է մի քիչ ջրից խմես, կամ բաթի։ Բա վերջանա գնա, գնա տանի։ Սա էր փորձությունը, սա, սա փորձությունը։ Բանը։ Լավ, որ մանեջերը շատի, ես չեմ կարող այդ բանը ասեմ։ Այո։ Ու կարող եք օգտվել նաև բարարանից։ Ինչևից է պոզիցիոնը հաղթահարված է, չի՞։ Ինձ թվում է, որ առաջիկա ամիսների ընթացքում ոչ մի աղջիկ Հովանեսի կողքը չի հայտնվելու։ Սոված խաղեր պատրաստված է Հայաստանում։ Սոված խաղեր Made in Armenia։ Այս Սևար կղը։ Արդյոք որը հնարավորություն է տալիս մեր մասնակիցներին մի փոքր սարսելու, որովհետև այնինչ կա այս Սև արգի մեջ, մի փոքր քիչ մը շատ քիչ վախենալու կլինի։ Վիկա, Հովանես, մոտեցեք։ Էլի, էլի։ Այդ շուշուտ խառնի մանեջ։ Անընդհատ խառնի, թե չէ։ Այդ մերսումները իսկապես որ պետք էին հիմա։ Վիկա արկանի իր իմ աչք կողմում։ Հովանես, առաջ չեն գնում դեռ։ Տեսեք, ուրեմն այս արխի մեջ կա 1 ձու։ Եվ 1 ձուն, 1, այո, հաղթական միավոր է։ Ձեզանից ինչ որ մեկը կարող է արժանանալ այդ ձվին, եթե ձերքը մտցնի հենց այդ անցքի մեջ, որտեղ դրած է այդ ձոն։ Բայց մեզ դու պետք է։ Այո։ Դա հաղթական միավոր է։ Հա։ Միավորներ, որոնք հետո կարող են օգնել ձեր հաղթանակի համար։ Իսկ այնքան պետք է ձերքը մտցնենք, միջով ձուն գտնենք։ Ոչ, ընդհանրապես 1 անգամ հնարավորություն ունեք ձեր ձերքը մտցնելու այս անցքից մեկի մեջ։ Եթե չհանեցիք ձուն եւ հանեցիք այլ բան, ստիպած եք լինելու ուտելային։ Նորմալ է, ես երեմ ուտելային։ Լավելի չէ։ Ստիպած եք լինելու ուտելային ու առանց չէի։ Ո՞վ է առաջինը ուզում ձերքը մտցնել ծևարքի մեջ։ Վիկ, ես արդեն շատ ես չէ՞։ Մունիցիա ունես, չէ՞։ Դե լավ։ Գրասինք, ծափար, հա, Վիկային։ Ծափարենք Վիկային, առանց նայելու Վիկա, նայենք մի այն տեսախցիկներին։ Տես, հանդիսատես եւ հերոստատիկողը ուրախadir հետևում է դրան։ Գնա Վիկա։ Վիկա, ոչ ոք քեզ չի ուշելու, իսկ ես այդ կողմն եմ, Վիկա։ Միայն ոչ դա։ Վայ։ Վայ։ Էտո ուշեց, Վիկ։ Էտո է։ Ոչ մեկ, ոքի։ Մենք էլ նայում էր, իսկ ով էր։ Իսկ սկզբան է ուզում էի այս կենտրոնը գնայի, հետո ասեցի ոնց է լինի, կենտրոնում ճիշտը դեռ չի։ Հիմա ոնց է լինի, միևնույնն է, էլ ձու չկա։ Եթե ասեն ուղիղ գնալուց աչ կթեքվես առաջին աչ թե ձախ, ես կգնամ աչ առաջին։ Եվ այս դեպքում էլ էսպես հենց աչ դեպի ձեռքը տարա առաջին դեպքում։ Դո վերջը։ Համջան, բարի ախորժակ։ Հիմա բարի ախորժակ նորից եւս երրորդ բարի ախորժակն եմ ճեսա։ Լուրջ։ Գնա։ Սիճ ճանարտել խաղը։ Ծաբերով։ Որն էիր ուզում, էս էիր ուզում։ Հա, երևի իմ Չէ, չէ, Հովանես, Հովանես, հո, հո, հո։ Իստումը դու նայում ես արկղերի մեջ։ Չէ, չէ, չէ։ Բայց անկեղծ չի երևում, նա դիմացը։ Բան չի։ Ու արագ կողմնորոշվի, որ մեկի մեջ ես մցնում ձեռքը։ Ու փորձի ինքդ որոշես, ոչ թե Վիկայի։ Բայց գոնե նորմալ բան լինի, հետո չնեղանաս ինձանից։ Բայց ուախում եմ արդեն վերցնել։ Այդ շատ լավ է։ Լավ է։ Շատ լավ։ Բայ համով ակեր։ Դիտանես մեկը։ Չեմ սիրում։ Բայ համով ակեր, չեմ սիրում։ Այս անգամ վերջին դիջել քեզ այդ դեսերտը որպես մատուց որպես մատուց որ դու
գնաս էլի նորմալ գնաս որ իմանամ վերջում ինչ ես գել էս ես գել սրա մեջ էլ ոչ մի բան բան չկա հետեւաբար պատճառը մենք չենք եղել ինչ որ եղել է չէ հասկանալի ծափարենք Հովանեսին ծափարենք փորձությունը հաղթահարված է Ժամանակն է, որպեսի մեր մասնակիցները ձևավորեն իրենց պատրաստած ուտեստները, բայց ձևավորման համար նրանց պետք են այս ապսեները։ Կվաստակեն արդյոք նրանք, թե ոչ։ Տես ուրեմն ովան ես։ Սա քեզ։ Ես այստեղի պարելու եմ նոր վերցնեմ, հա։ Այստեղից որտեղից ես եմ բռնել, այդտեղից բռնեք, որովհետև մյուս հատվածը պետք է դնեք ձեր բերանի մեջ, սեղմում եք այդ, բայց ինձ թվում է ամենա բարդ հաղորդումն է սոված հավերի պատմությանը։ Չէ, հավատացնում եմ, որ չէ։ Իսկ ես հավատացնում, այո։ Այն ինչ որ ես կերա շատ բարդ էր։ Հավատա ավելի բարդ բաներ են այստեղ մարդիկ կերել։ Լավ, ինչևից է։ Դու սեղմում ես սա այս մասից, եւ փորձում ատամներով սեղմելով այդ փոչերի հատվածը պահել, որովհետեւ, այո, այս դիմացի հատվածը պետք է բաց լինի, որովհետեւ այդտեղ ես պատրաստում եմ դնել այս փոքրիկ լորի ձվերը եւ դուք պետք է այնքան պինդ սեղմեք, որպեսզի չփակվի այն, հակառակ դեպքում փակվելով ձուն կարող է կոտրվել կամ կարող է ընկնել եւ դուք կարող եք կորցնել ապսները վաստակելու հնարավորությունը։ Իսկ ինչ պետք է անեք, այդ կերպ պետք է մոտենաք ձեր արջևի դրված այս ապսեներին, վերցնեք դրանք եւ վերադառնաք ձեր խոհանոց։ Պարզ է, չէ՞ կանոնները։ Չէ։ Այո։ Հա, այդպես։ Որտեղ է։ Շատ իրականում հեշտ է փորձությունը, պետք չի այդքան վախենալով տրամադրվել։ Չէ, ուղղակի լավ։ Ահա։ Ահա, հիմա դիր։ Սա էստեղ։ Դիր։ Սեղմիր։ Սա էլ այստեղ։ Ընդամենը սա էր, այսքան երկար խոսում է այս մասին։ Դրան։ Հենց ասեմ 3-4 այդ ժամանակ կգնա, հանկարծ ձեռքերով չկպնեք այդ սարքերին, ապսեները դնենք էստեղ, նորմալ պատրաստեք, նորմալ։ Հենց ասեմ 3-4 այդ ժամանակ դուք նոր կարող եք գնալ։ Պատրաստ եք։ Գլխով արեք իմանամ պատրաստ։ Դե գնացի 3-4։ Այսքան հեշտ, հետո էլ ասում եք, որ սա սոված խաղերի պատմության մեջ ամենա բարդ եթերն էր, իրականում Մաներ էր մեղավոր։ Մի ռոպե։ Դուր, ես վերցնեմ։ Չէ, մի ռոպե, եթե ձուն ջարդվել է, ուրեմն ես ստիպած եմ ձեզ ցավակցել։ Հա, իհարկե ջարդվել է, բայց ես գիտեի, արդեն կարող ենք ոնց ուզենք հանել։ Ձուն կոտրվել է։ Մաներ, ես օգնեցի ընդամենը։ Բայց լավ, ես համարում եմ փորձությունը իրականում կայացած։ Մենք իրար լավ չհասկացանք։ Լավ չհասկացաք ուղղակի, լավ։ Ծափարենք, ծափարենք, երբ ընդհանրապես 1 րոպե, որպեսզի մեր մասնակիցները ձևավորեն իրենց ուտեստները։ Ժամանակը գնաց։ Վերջ, մոտենում ենք այն պահին, երբ մենք պետք է լսենք այս շաբաթվա սոված խաղերում մասնակցի հաղթողի անունը։ Եվ ես դրա համար ուզում եմ շատ բարձր ծափարություններով տաղավար հրավիրենք Լուիս Շարդեն Կաֆե Բեյքրի Մոսկովյան մասնաճյուղի բրենդ շեֆ Էմիլ Դավթյանին ծափահարություններով դիմավորենք նրան այսօր սոված խաղերի տաղավար։ Ողջույն Էմիլ։ Ինչպե՞ս եք։ Լավ, դուք։ Չգիտեմ, ճիշտ ասած, մեր մասնակիցները բավականաչափ չարչարվել են, բայց թե ինչ է եղել հիմա արդեն երբ ավարտվել են ուտեստները, պատրաստ են այդա արդեն չգիտեմ։ Միայն կարող եմ հիշեցնել, որ 3 ձու ունի կարմիր խոհանոցը եւ 1 ձու ունի կապույտ խոհանոցը տղաները։ Հա։ Բրավո։ Հիմա արդեն կարող եք մատուցել այս ուտեստները։ Դանակը պատարակ խաղը։ Բրավո, բրավո Միկա, բրավո։ Շատ լավ բան է ջան։ Տուտուի, տուտուի, տուտուի։ Արած գինի անհան բան է։ Ուտեստը։ Դրեք եւ խնդրում եմ վերադարձեք, հա։ Այո։ Հատուկ ATV-ի հասանելիության։ Վայ, հոգի ATV լոգոն։ Բրավո, բրավո, ծափ, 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 ծափ։ Իմիջայլոց մեր ձևավորումը անուն ունի, կոչվում է շողոքորթը։ Շողոքորթն է։ Այս դեպքում ինձ թվում է իմաց չուներ։ Կարող եք գնալ սпасել ձեր խոհանոցներով։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Մեծերի խոհանոցը չխառնվեց։ Խոսենք երևի ձևավորումներից, հա, սկզբում։
ծերաուններից խոսենք։ Ոչ թե խոսեք, այլ ուղղակի ասեք, հա, որ մեկն է ավելի լավ մտածված, ավելի գեղեցիկ, ավելի ախորժելի։ Ինստումատրաները վերջնական ուտելիքին ծերաուն տալու համար ինչ որ մի բան փորձեցին անեն։ Նույնը չէ յասի աղջիկների համար։ Լարանից անցին։ Ինձ զարթարելու ոչինչ չունեն ծերաուն։ Գոնե կտրեցին։ Գոնե կտրեցին, այո, ընդամենը 1 կտոր առանձնացրեցին։ Այսպես աղջիկների մոտ ինչ որ անհասկանալի սև գույնի։ Ինչ է սա։ Միս։ Միս։ Ինչ գույն։ Միստե որը շատ ուժեղ էր վառարանը, մի փոքր երևի սևացել է ընդհանրապես, բայց փորձեցին շատ անելու։ Այո։ Հիմա փորձենք։ Եկեք ուտենք։ Եթե իմ առողջության համար պատասխանատվություն կրում եք։ Չէ։ Ես տղաները փորձենք, ասում են տղաները խոհանոցում ավելի, այո, ասում են, ավելի համեղ են պատրաստում, քան աղջիկները։ Չնայած խմորի հարցում միշտ էլ աղջիկների մոտ պլյուս է եղել։ Քանդվեց արդեն իրարից, այդ արդեն վատ է։ Լավ բան չստացվեց։ Անուշ։ Ահա։ Հա, ծածկել եմ, հա։ Ո՞նց ասում ես ինչի՞ ա, ասում ես Էմիլը։ Քանի լայք հավաքեց։ Բայց հավը լավ ոսկրան չէր արվել։ Ահա։ Ոսկորի կտոր։ Ինչ նկատել է այդ կողքից։ Ոսկորի կտոր։ Մինուս 1 կող հավը։ Ձու, հա։ Մինուս 1 ձու։ Այո։ Յան ինչ ձու ունեն, մի ձու ունեն, եթե դարձ։ Հազնենք աջոր։ Հազնենք։ Հազնենք։ Բավականին, բավականին նոր։ Բայց մյուսը փորձենք նոր, հա։ Այո, այո, բնականաբար։ Ես չգիտեմ ինչ կարող եմ ասել այս մասով։ Ոչինչ չզգացի։ Երկու թիմերն էլ թույլ տվեցին իրենց։ Այդ թիմերի հետ խոսանք, եկեք միասին խոսենք, որովհետև հիմա թիմերը ուղղակի իրենց հետաքրքրում է, թե ով է հաղթել։ Երկու թիմերն էլ ինչ թույլ տվեցին իրենց սխալները պատրաստման տեխնոլոգիաների հաղթելով, բայց արի ուտես, որ տղաներինը ավելի համեղ ստացվեց։ Հետևաբար այսօր սխալներում հարցում է Կապույտ Խոհանոցը։ Կապույտ Խոհանոցը։ Կապույտ Խոհանոցը։ Այո։ Շնորհակալ եմ իմ, եկեք ծափարիչներով ճանապարհենք։ Ոչ կարող ես կաղամը համոր լինի։ Ասում եմ դա Ձեզ ընտրուցներ մոտեցեք, մոտեցեք, ժողովուրդ, մոտեցեք։ Մենք գումարը հետո կփոխանցենք։ Ահա, խաղամբ ընդհանրապես, երբ որ եփում է, ինքը համեղ չի կարող ստացվել։ Բայց կարող եմ ես ուտելիքի մեջ խաղամբ դուք դրեք։ Կարող եմ ես մի բան ավելացնել։ Պարզապես ակնհայտ էր հաղթանակը, որովհետև ուշադրություն դարձեք աղջիկների ռուլետին, փաթաթուկին, հա։ Հա, փաթաթուկին։ Դες մեկ փաթաթուկ էստեղ դուք։ Փաթաթուկ ավետ Բարսեղան անունս տվեց։ Մենք ասացինք, որ պետք չէ փաթաթուկ անել, դրա համար ռեկոգնիշացինք իրան այսպես անել։ Լավ, որոշեցիք, որ այն պետք է այսպեսի տեսք ունենար ու հենց դրա համար էլ ինչ եղավ, հենց դրա համար էլ Կապույտ Խոհանոցը հաղթեց։ Եվ ուզում եմ ես Կապույտ Խոհանոցին, այսինքն Հովանեսին ու իր ընկերոջը նվիրել սոված խաղերի այս մրցանակը։ Օ, մենք մրցանակ ունենք։ Հաստոր եմ սալյուտ։ Հրավառություն։ Գնա։ Տեսնանք, չէ՞։ Շատ լավ։ Ես ուզում եմ ավելացնել ասելով, որ պարնի վերջո հոգու թե մարմնի կանչն է, չգիտեմ, բայց որ սովածությունը դա ստամոքսի կանչն է, այդ մեկը հաստատ։ Եթերում սոված խաղերներ, մենք կհանդիպենք հաջորդ կապար։ Շնորհակալություն։